Բարձրացել է ֆուտբոլասերներ։ Հայաստանի ազգային հավաքականը փայլուն հաղթանակ տոնեց ղազախների նկատմամբ։ Բայց դա արդեն անցյալում է, ֆուտբոլիստերն արդեն վերադարձել են իրենց ակումբներ, իսկ այն նշանակում է, որ արդեն շատ շուտով կվերսկսի Հայաստանի բարձրագույն խմբի առաջնությունը։ Կանձասարկապան առաջիկա խաղում մրցելու է Ալաշկերտի հետ։ Ուստի առան ժամանակ կորցնելու եկեք հասկանանք, թե ինչպիսին են եղել այս թիմերի դիմակայությունները պատմության ընթացքում։ Գանձասարկապանն ու Ալաշկերտը ֆուտբոլի ողջ պատմության ընթացքում միմյանց հետ մրցել են 18 անգամ։ Ավելի հաջողակ գտնվել են գործող չեմպիոնի ֆուտբոլիստները, ովքեր հաղթել են 8 խաղում։ Գրանցվել է 5 ոչ ոքի, նույնքան անգամ էլ հաղթել են Կապանյան թիմի ֆուտբոլիստները։ Այս դիմակայությունում գոլերն անպակաս են եղել, քանի որ կայացած 18 խաղերում խփել է 50 գոլ։ 26-ը հեղինակել են Գանձասարկապանի, իսկ 24-ը Ալաշկերտի ֆուտբոլիստները։ Իր ողջ պատմության ընթացքում Կապանյան թիմը ամենախոշոր հաշվով հաղթանակը տոնել է հենց Ալաշկերտի նկատմամբ։ Հեռավոր 2013 թվականին Գանձասարը առավելության է հասել 9-2 հաշվով։ Վերջին 5 խաղերում 2 անգամ գրանցվել է ոչ ոքի, 1 անգամ հաղթել են Սյունիքը ներկայացնող թիմի ֆուտբոլիստները, 2 անգամ էլ Ալաշկերտը։ Վերջին անգամ թիմերը միմյանց հետ մրցել են 2016 թվականի նոյեմբերի 27-ին։ Հանդիպումն ավարտվել է 2-1 հոգուտ Երևանյան ակումբի։ Իսկ արդեն Նարի մարզադաշտում վերջին հանդիպումը թիմերն անցկացրել են վերջին խաղից ուղիղ 1 ամիս առաջ, հոկտեմբերի 27-ին։ Այդ խաղում Կապանյան թիմը Կլաուդիր Մարինի Ջունիորի գոլի և Գեղամ Հարությունյանի հետրիկի շնորհիվ հաղթել է 4-0 հաշվով։ Ինչպես կրայեցիք, մեր առաջիկա մրցակիցը գործող չեմպիոնն է։ Նրանց մասին երկար խոսել ես չեմ պատրաստվում։ Պարզապես առաջարկում եմ դիտել մի տեսանյութ, որում ներկայացում է, թե ինչպիսին են եղել Ալաշկերտի ելույթները այս մրցաշրջանում։ Չկա ավելի արագ փոփոխություն, քան Ալաշկերտում տեղի ունեցող փոփոխությունները։ Գործող չեմպիոնը 1 մրցաշրջանի ընթացքում մարչական 4 փոփոխությունն է իրականացնում։ Մրցաշրջանը սկսեց Աբրահամ Խաշմանյանը, տարին ավարտեց Կարեն Բարսեղյանը, առաջնության երկրորդ կեսը սկսեց Արամ Ոսկանյանը, հիմա նորից թիմի ղեկը ստանձնում է Աբրահամ Խաշմանյանը։ Առաջնության երկրորդ կեսում Հայաստանի ամենափորձառու թիմը առանձնացավ մյուսներից, ավելի ակնառու դարձավ այն փաստը, որ նրանք պայքարում են չեմպիոնության համար։ Թիմի շարքերը համալրեցին Լեստեր Ստեֆան Պելիեստերը Տրինդադ և Տոբագոից, Ուրոշ Նենադովիչը Սերբիայից, Զավեն Բադոյանը Ալցամաս Բուրայևը և այլ։ Առաջում կայացած 3 խաղերում էլ Ալաշկերտը հաղթել է մեծ վստահությամբ։ Նախորդ տուրում թիմն այս առաջնությունում առաջին անգամ գլխավորեց մրցաշարային աղյուսակը և ձգտում է այդպես շարունակել մինչև վերջ։ Շիրակի հետ խաղում Գանձասարկապանի երիտասարդ և խոստումնալից հարձակվող Վարդան Բակալյանը խփեց իր առաջին գնդակը Կապանյան թիմի կազմում։ Մենք զրուցել ենք Բակալյանի հետ, հասկանալու համար, թե ինչով էր առանձնահատուկ այդ գոլը և ինչպես է պատրաստվում նա Ալաշկերտի հետ հանդիպմանը։ Վարդան, շնորհավորում ենք Գանձասարկապանի կազմում քո առաջին գոլը խփելու կապակցությամբ, ինչ կասես այդ գոլի մասին։ Շնորհակալություն, շատ ուրախ եմ, որ կարողացա գոլ խփել։ Շատ էի սպասում այդ գոլին, բավականին երկար ժամանակ իջ գոլ չի խփել բարձրագույն խմբում։ Սպասում էի ու շատ ուրախացա, որ կարողացա գոլ խփել։ Ինչ տվեց քեզ այդ գոլը։ Վստահություն, որ կարող եմ գոլ խփել և շարունակել նույն կերպ, ամենակարևորը, որ թիմը հաղթի։ Առաջիկա մրցակիցը գործող չեմպիոն Երևանի Ալաշկերտն է, ինչ կասես նրանց մասին։ Կարող եմ ասել, որ լավ թիմ Ալաշկերտը ու պատահական չի, որ 3 խաղ հաղթել է երկրորդ շրջանում։ Կարծում շատ լավ խաղ ստացվելու մեր և Ալաշկերտի միջև, բայց ամենակարևորը, որ մեծ սանկցիոն ունենք հաղթելու նրանց, որ և դուրս են գալու ինչպես մնացած խաղերին, ինչպես եզրափակչի հաղթելու։ Հետաքրքիր մնալ, և դուք և Ալաշկերտը 3 խաղերում հաղթել եք և երկուսը էլ բացեք թողել ընդամենը 1 գոլ, ինչպես այդ թիմը նախապատրաստվում այդ խաղին և որքանով այդ խաղը կարևոր։ Պատրաստվում ենք նույն կերպ, թե լինի Ալաշկերտը, թե ուրիշ թիմ։ Ուղղակի ավելի մեծ է հաղթանակի ցանկությունը, քանի որ Ալաշկերտը նորից եմ ասում, լավ թիմ է եւ 3 խաղ հաղթել է, ցանկություն ունենք նորից նրանց հաղթելու եւ ինչու՞ չէ առաջ անցնելու։
Հայտնի XX նոլիկ խաղը մենք մանուկ տարիքում շատ ենք խաղացել։ Անգամ մշակում ենք մարտավարություններ, թե ինչպես կարելի է միշտ հաղթող թող դուրս գալ։ Այդ խաղը խաղացել են նաև Գանձասարի ֆուտբոլիստները։ Թե ինչ ստացվեց իրականում, դիտեք հենց հիմա։ Երևանի նայրի մարտադաշտում միմյանց հետ են բախվելու թիմեր, ովքեր ոչ մի պարտություն չեն կրել այս տարի, բաց են թողել ընդամենը 1 գոլ և բոլորին հաղթել են բավականին վստակ երպով։ Բաղվա խաղը մեծ հետաքրություն է առաջացնում, ուստի այն բաց թողնել չի կարելի։ Հիշում ենք վերջին անգամ, որ վաղը մարտի 30-ին ժամը 15:00-ին Երևանի նայրի մարտադաշտում միմյանց հետ են մրցելու Ալաշկերտն ու Գանձասար կապանը։ Այսքանը, իսկ ձեզ խաղից 1 օր առաջ սպասվող հանդիպման մասին պատմում էր Դավիթ Մարտիրոսյանը։ Ցտեսություն և հիշեք, որ վաղը ֆուտբոլ կա։